Ֆուտբոլի գեղեցիկ խաղը թողած Դեմբելեն արդեն երրորդ գոլը խփեց։ Մեր ընտանեկան հոգսերն էլ թողած կնոջս հետ նստել ենք մտածում ենք թե բախեղճ Ալեն Սիմոնյանին ինչ գործ են տալու, ինչ աշխատանք են տալու, ինչ պաշտոն են նշանակելու, ախր Ալեն Սիմոնյանի համար Հայաստանի հասարակության են տգետ, ժեղ զանգվածի մի մեծ մաս եւ իքական հատվածից եւ արական հալումաշ էր լինում։ Երազախապ են երբեմն լինում Ալեն Սիմոնյանի անունը լսելիս, դրա համար մենք էլ ցենց մեր դարդուցավը, չէ, դարդուցավ չունենք, մեր ընտանեկան հոգսը թողած, ֆուտբոլը թողած նստեն մտածում ենք։ Արմինեն հարցնում է, բա հիմա Ռուբինյանին նշանակեցին խորհրդարանի նախագահ, Ալեն Սիմոնյանը շնորհավորել է եւ այլ, բա իր հալը ինչ պետք է լինի, մտածելու էլ բան չունես։ Ասում եմ, դե մի մտածի, մի լավ աշխատանք, մի նոր պաշտոն խորհրդական են Արայիկ Հարությունյանի ոնց միտեղ տեղավորեցին, մի բան էլ իր խորհրդական բան կնշանակեն, կամ ասի երևի միտեղ դեսպան կնշանակեն։ Արմենեն հարցնում է, դեսպան որտեղ, որ երկրում, որտեղ մտածել է, որ ամենտեղ դեսպան արդեն կա։ Ասում եմ, դե բնականաբար Ուկրաինա չեն նշանակի, Ղազախստան չեն նշանակի, արաբական երկիր չեն նշանակի, այնտեղ մեր փեսեն աշխատում է, ամենա արաբերենի մասնագետ է, արաբական լեզվին է տիրապետում, Սիմոնյանը քչից չափից մեկնակ ռուսերեն է խոսում, կարող է այն Գուրգեն Եսիմինչյանը, այն մի օլիգարխի նորից հետ բերեն, Ալեն Սիմոնյանի Ռուսաստան նշանակեն, մանրամատ Մատվիենկոյի հետ լավ հարաբերություններ ուներ, ծաղիկ մաղիկ էր տալի, պաչիկ էին անում, իր կուրատորները ընդեղ են, չնայած ասի ամենահավանականը, որ դե լավ տեղ պետք է նշանակեն, լավ տեղ որտեղ, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ամենա նախանձելի դեսպանատունը Վաշինգտոնում է գտնվում, իհարկե, ով որ լավ դեսպանա ուզում լինում, բա պիտի Վաշինգտոնում նշանակեն, Միացյալ Նահանգներում, որ համ լավ փող աշխատեն, համ էլ գեղեցիկ կյանքը վայելեն, ոչ չեն էթալու Ուկրաինայում, Կիևում նստեն Հայաստանի դեսպան աշխատեն, կամ Ուզբեկստանում, կամ Ղրղստանում, կամ եսում Համզա Չիմանում։ Վաշինգտոն, Միացյալ Նահանգներ, ու ծայրեղ դեպքում Փարիզ, Արմինեն էլ ասում է, բա գուցե տանեն են բանի տեղը, ասում են, որ բանը, դե են բանը էլ են անունի չեն են բանը, գիտեմ ում ասում, բայց այնքան են բանի նման է ու բանի պետք չի Հայաստանում, որ չի կարում ճիշտ անուն ասի, ես հասկացում, ասում եմ ում, ասում եմ նախագահային երևին, հա էլ են նախագահային, որ Անգլիայի թակուհու դիակի կողքը սելֆի էր անում, որ սենց կայնում մեկ-մեկ սենց բաները, Նիկոլը որ ուդարնիկ է խփում, Մակրոնը ֆրանսերեն է երկում, ինքն էլ կողքը կանգնած սենց բաներ ունի, սենց մատ պոզա ունի, սենց մատը դնում է բան, դե ասում այ, կնոջ խելքը միշտ շատ սուր է, շատ ճիշտ է երբեմն նկատում, ասի շատ լավ ճիշտ բան ասեցիր, գուցե հենց այդտեղ էլ նշանակեն, կարծես թե Նիկոլին իդեա ենք տալիս, գաղափար, ակնարկում ենք, որ նա ասում է, բայց խեղճին, դա ասեմ այդ խեղճել արդեն բանից անցել է, շատ քննադատեցին, ինքն է տարիքով մարդ է, կանենք ուղարկեն թուշակի, բայց Ալեն Սիմոնյանի համար լավ աշխատանք կլինի։ Հենց որ ԿՊԱ-ականներ, ուրեմն Նիկոլին որ վաղը տեսնեք, ասեք, որ Նյու Յորքից Արմենի կինը Արմինեն առաջարկություն արել Ալեն Սիմոնյանին նշանակել Հայաստանի Հանրապետության նախագահ, այն կիսատ պռատ նախագահան բանի պետք չի, գոնե սա կիսատ կլինի, էլի, պռատը պակասի, սա գոնե կիսատ կլինի, գոնե տարիքով մի քիչ ավելի երիտասարդ կլինի ու հուսանք հանգուցյալների դիակների մոտ սելֆի չի անի, Արմինեն էլ անհանգստացավ մեր մյուս փեսու ճակատագրով, ականջը կանչի ողջունում եմ, շնորհավորում եմ, լավագույն ցանկություններով, ասեցի դե նա աշխատանք հնեցա, դե նախագահները, վարչապետները, նախարարները, ով ասեմ, գալիս գնում են, վարչության պետերը գալիս գնում են, բայց նրա աշխատանքը ոչ մեկի հետ կապ չունի, նա իր տեղում է, նա պետք է իր աշխատանքը անի։ Ցես մի քիչ ցես բանով ասեցի, որ ոչ ոք չհասկանա ինչի՞նչոց է։ Այսքանը, անեց որ սպասենք նոր նշանակումներին, ունեք շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներին, ունեք խորհրդարանի նոր նախագահ, չկասկածեք, որ սա ավելի ժոստկի է լինելու
ավելի համուր, ավելի սենց կպնող, վիրավորող, տիկին մեծարգոյն կողմի շատ հարգված Աննա ինչան էր Հայաստան դաշինքից, Աննա Հակոբյանը Նիկոլի կնիկն էր, մյուս մոռացա ազգանունը, նրան ավելի շատ է կպնելու, վիրավորելու եւ այլ, սա ավելի շատ է ընդդիմությանը ավելի ժոսկի կոպիտ ձևով վիրավորելու, ավելի սենց բռնիչների մեջ է պահելու Ալեն Սիմոնյանի համեմատ, Ալեն Սիմոնյանը սրա համեմատ ավելի հրեշտակի տպավորություն կթողի, այն ժամանակ խոսույթը կար դուք թալանչի եք, դուք դավաճան եք, դուք կապիտուլյանտ եք, դուք հողատու եք, դուք 3 միլիոնը հետ բերեք, 10 միլիոնը հետ բերեք, հիմա շնորհավորում եմ հայաստանցիներին իրենց կատարած ընտրության համար, հիմա նույնը կմնա, խոսույթը մի քիչ կփոխվի, որ կասեն դուք դավաճան եք, դուք կապիտուլյանտ եք, դուք հողատու եք, մյուս կողմից էլ քննչի, որ դուք ռուսական ագենտ եք, դուք պատերազմի ինչ-որ եռագլուխ եք, դուք խաղաղությունը հեչանող եք, պատերազմ հրահրող եք, այսինքն խոսույթը նույնն է մնալու, կռիվները շատանալու են, ծեծ կրտուկ ավելի ուժեղանալու է, քանի որ նոր նախագահը ասեցի այնց երկաթա բռունցք ունի, հիշում եք հին միշտ ասելը, վիրավորելը, կոպտելը, խոսալու ձևը, կծելը եւ ավելի ուժեղա լինելու հիմա ճակատամարտները թեժանալու են, պատրաստվենք նոր գեղեցիկ տեսարանների, ամենայն բարիքներ ձեզ սիրելի հայաստանցիներ, ինչ որ ցանում եք, նայել հնձում եք, ձեր սրած մախատնա, անեց որ պատրաստեք ձեր հետույքները, շուտով այն կհայտնվի այնտեղ, ստեսություն ձեզ